Հայաստանի էլ ցանցերը տուգանվեց 15 միլիոն դրամով։ Ընկերության խնդիրն այս անգամ Միկ Մետալի հետ էր։ Իրավիճակն ամբողջացնեմ մանրամասներով, այսպես. 2011 թվականի հուլիսի 6-ին Հայաստանի էլեկտրական ցանցեր և Միկ Մետալ ընկերությունների միջև կնքվել է պայմանագիր, որով վերակառուցվող սպառման համակարգը պետք է միացվեր էլեկտրական ցանցին։ Ըստ այդմ, Ադոնցի 8 հասցեում կառուցապատվող բազմաբնակարան շենքի սպառման համակարգն էլեկտրական ցանցին միացնելու վերջնաժամկետ էր սահմանվել 2012 թվականի հունիսի 27-ը։ Սակայն շենքի սպառման համակարգը մինչև օրս չի միացվել էլեկտրական ցանցին։ Իրավիճակին լուծում տալու նպատակով Միկ Մետալը դիմել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին։ Իրավիճակի, այսպես ասեմ, մեղավորը հետը տարբեր պատճառաբանություններ բերեց հանձնաժողովի նիստում, ապա շարունակեց, որ պատվիրատուի հետ բազմաթիվ բանավոր քննարկումներ վերջինս ստացել է իր գրություններում, բարձրացված հարցերի պատասխանները և ծանոթացել մատակարարի դիրքորոշմանը։ Սակայն այս պատճառաբանություններն ըստ հանձնաժողովի հիմնավոր չեն։ Հարաբերության շրջանակներում, ոնց որ նշեցիք, հանդիպակաց կատարում քաղաքացիական օրենսդրի 367 հոդված, ընկերությունը չէր ստացել վճարում միացման, որը նախատեսված է հանձնաժողովի իսկ հաստատված օրենքի ձևով, դա է հիմնավորում ընկերության դիրքորոշման։ 113 միլիոն դրամի ներդրումներ իրականացրել, այլ անձի տարածքում ենթակայան է կառուցել, դեռևս 2013 թվականի փետրվար ամսից պատրաստ է եղել այն շահագործման հասնելու և շենքի բնակիչներին էլեկտրոէներգիա մատակարելու, սակայն մինչ օրս այդ իր պարտավորությունը և կատարած ծախսերը, այսպես ասած, պարտավորությունը չի կատարել։ Հանձնաժողովի նախագահը հիմնավոր չհամարեց հեցի բերած փաստարկները, նույնիսկ զայրացավ, նիստում չտեսնելով ընկերության տնորեն Եվգենի Բիբինին, որի բացակայությունն Սնազարյանի անակնկալ էր։ Զայրույթը չթաքցնելով շարունակեց, թե այս խնդրի վերաբերյալ ինքն ու Բիբինը առանձին զրուցել են, և ինքն անձամբ խնդրել է իրավիճակին լուծում տալ, սակայն ապարդյուն։ Հանձնաժողովի նախագահի բնորոշմամբ նման իրավիճակներում հայտնվելը, ինչը փնթի աշխատելավոճի և վատ մենեջմենտի արդյունք է, սովորական է դարձել հեցի համար։ Սպառողների խորհրդատվություն հասարակական կազմակերպության նախագահ Կարեն Չիլինգարյանը, շարունակելով Նազարյանի խոսքը, ավելացրեց, որ սա նաև մոնոպոլ դիրք ունենալու արդյունք է, որից օգտվում է ընկերությունը։ Նույնիսկ չնչին խնդիրները չեն լուծում, պատճառաբանելով, որ ընկերությունը ֆինանսական ճեղքվածք ունի, ասաց Չիլինգարյանը։ Սպառողների հետ կապված խնդիրների դեպքում նույնպես ինչ որ ձևով ազդել էլեկտրական ցանցերի վրա, լինի դատուգանքներով, թե ինչ որ դատուգությունները, որպեսզի ավելի դրանք հետևողական լինեն և լրացնեն այդ բացերը։ Հիմա ձեր կողմից բարձրացված այն հարցին, որ անորակ հոսանք են մատակարարում և 04-ի այդ հատվածում ունենք շատ դեղերում խնդիրներ, ես ձեր հետ համաձայնեմ։ Նազարյանն ասաց, որ բազում դիմում բողոքներ են ստացել, նույնիսկ սովորական աշխատակիցներն իրենց անվայել են պահում սպառողների հետ։ Ավելի ուշադիրու հետևողական ենք լինելու հեցի նկատմամբ, եզրափակեց հանձնաժողովի նախագահը։ Պանուհի Ավակյան, Վարազդատ Եղիազարյան, Երկիրն այսօր։